տեղափոխվենք Պրահա, որտեղ ուր արդեն ժամանել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, տարածվել են առաջին լուսանկարները, որոնցում երևում են Հայաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի նախագահները, այդ երեք երկրների արտգործնախարարները, նաև Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը. Ես հիշեցնեմ, որ հենց Հունգարիան էր, որ արտահանձնեց Ադրբեջան Ռամիլ Սաֆարովին, որ քնածային կացնահարել էր։ Դրանից հետո խզվեցին Հայաստան-Հունգարիա դիվանագիտական հարաբերությունները։ Տեսնում եք, որ Նիկոլ Փաշինյանի տրամադրությունը գոնե այս լուսանկարում ցածր չի թվում, ինչի մասին են զրուցում երկրների ղեկավարները, բնականաբար դեռ որևէ պաշտոնական տեղեկություն չկա, հայտնի է, որ Պրահայում տեղի է ունենալու առանձնազրույց, տեղի են ունենալու առանձնազրույցն էլ Փաշինյանի և Էրդողանի, Փաշինյանի և Ալիևի միջև, ընդ որում Չեխիայի մայրաքաղաքում, երբ Փաշինյանը հանդիպելու է Ալիևի հետ, այդ հանդիպումը քառակողմ է լինելու, դրան մասնակցելու են նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն ու Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը, թե հատկապես այսինչ սեղանների շուրջ են, այսինքն սրանք բանակցային սեղաններ են արդյոք, թե պարզապես այսպես ասած ոտքի վրա զրուցում են երկրների ղեկավարները, եւս դեռևս հայտնի չէ, հիշեցնեմ, սրանք առաջին լուսանկարներն են, որ տարածվել են Պրահայից։ Սիրելի հայրենակիցներ, նոր լուսանկար եւս հիմա մեր էկրաններին է, այստեղ երևում է արդեն նաեւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Սիրելի հայրենակիցներ, Հայդուրը շարունակում է հետևել իրադարձությունների զարգացմանը, մեր հիմնական թողարկումը 18:30-ին է, հանդիպելու ենք այդ ժամանակ։